Պապիս բիբերի հորիզոնում մասիսվել են նորից լեռները ձյունը։ Նորից իր տունն է հիշում լեռան ստորոտում ու կարոտում տան իր հինավուրց, նրա ճամփով գնում հազար, միլիոն անգամ ու պատերը շոյում սրբազան ու տխրած։ Կարոտը տարածել է իր թևերն անձիր ու իր գիրկն է կանչում։ Այս կարոտը ունի արդյոք եզրու սահման։ Հասնեմ հեռուները այն, ուր ալիքվում են իմ լսելիքում, իմ տեսնելիքում սկիզբն աշխարհի, միշտ նոր ու միշտ հին։ Անձրև լինի թե կարկուտ, պիտի գնամ, պիտի հասնեմ իմ թավշուտ։ Ահա այն, այս մեծ աշխարհի իմ փոքրիկ անկյունը, իմ թավշյա թավշուտը, որ ասես ծվարել է բարձր սարերի կանաչ ալպիական մարգագետինների արանքում ու հեռվից գողտուկ աչքով է անում, թե բարի տեսանք։ Կանաչ է հայքել գյուղս, ավելի ճիշտ ծաղկավոր շոր, ուր ալիքվում են ճերմակն ու դեղինը, կապույտն ու կանաչը։ Գառների հետ կուշտ ու անհոգ, արևնուսին թիկնոց առած, գառնարազն է լեռան լանջին խոտերի մեջ։ Տեսնես մտքով ուր է հաս։ Գյուղ չմտած հացի բույրն է քեզ պարուրում, մի տեղ արդեն թոնիրը վառել հաց են թխում։ Կարելի ես էլ սկսնագեն, քանիս կեսուրս առողջականը լավ էր, ինքն էր միշտ թխել, ու չի էլ ցանկացել, որ ես Մոդենա մենակ բացել եմ, ես կբացեի, ինքը խփեր, բայց մի օր առողջականը չի ներում, հա, մեծ տարիքով է արդեն, 75 տարեկան է, ինչ կարելի է սկանելոր կենե, բայց բոլոր դեպքերում ինձ թիմունք է, ունեմ երկու երեխա, աղջիկս ամուսնացրել է, թոռլիկներ ունեմ, դրսել ու այն ամուսնացրել, աշխատում ենք եսի, յոլակը։ Գյուղից է հարսս, գյուղի աղջիկ է, հլոր չեմ ցանկանա, այս կրագին, այս ծխին, մխին դեռ երիտասարդ է, 20 տարեկան աղջիկ է, ինչ միտք ունի, որ հարգելած դեպքում կառնենք, ճիշտ է, մեր ձեռքով թխածը ուրիշ է, համնանուշ է, մենք այդ մի պար գայլուրը միանգամից չենք թխում, քիչ-քիչ, 3 օր 1, 2 օր 1, եթե հյուրեր ունենամ, կարող է պատահել, երկրորդ օրը նորից հաց ունենա, թխեմ նորից, թե չէ բոլոր դեպքերում միանգամից մենք չենք թխում, բայց ձմեր ընդհանրապես չենք թխում, շատ դժվար է, դռները փակի, ճամպեքը փակ, ամեն ինչ, այնքան կհասցնենք, որ ատարը բերենք ներսերը, ներսի շենքերը, փեջերը վառենք ու տակ-տակ նստենք։ Բա որտեղ է հացը թխում։ Հացը դուխովկով, ջերուցման, ջերուցում, փեջով, փեջի մեջը կթխենք, ավելից ինչ ձևի հաց էլ առնես, ինչ ձևի հաց էլ ենես, եթե մեր սեպագան ցորեն էլ լիներ, առած չեղնենք ցորեն էլ, այլուրն էլ չառնենք ցորենը, մերը ունենայինք, ունեցել ենք ժամանակի 5 տոնայով, 7 տոնայով սերմ ստացել ենք, հաց ստացել ենք, բայց մի քանի գնաց դաշտերն էլ են, չեն ինչ-որ տետքներ, որտեղ մշակում չկա, օգնություն չկա, թոնիրը խորովածի համար, առաջ կքաշեինք կատը, պանիր կքաշեինք, սարկեինք, հենց ես թնդրով, ամանը ղազանը կտնեինք վարել, կատը թթված կատը կտնեինք, բայց հմի, հմի չէ, թոնրով մենք հարիսա կտնեինք, հարիսան, սինին, լոխում, գյուղի լոխումը, չգիտեմ, գիտեք թե չգիտեք է դրա մասին, հա, թնդրով կտնենք, կենենք, դրա համը սավսեմ ուրիշ է, մենք չենք բաներնի, բայց հեշտինք շատ կվազենք, դժվարությունը համիշ հեչ մարդ չի տանում։ Ու մինչ հարսը հերթական լավաշը կհանի թոնրի միջից, տան մեծը, Օլյա տատը, իր ձեռքով պատրաստած հորած պանրով բրդուճներ, բուրումներ կպատրաստի ու օրինանքով կհյուրասիրի թոնրի շուրջը հավաքվածներին։ Հրաժարվել չկա, սա էլ է մեր ավանդույթներից։ Բարով եկաք, նախորդում ու բուդիկ, աչուտքին խաղաղություն եղնի, երջմություն եղնի, հողովարծին մաբրին, ես իկե, սուրենք զիրեմ։ Ես ինելի մոտ լավ սովորույթ կա ես լավաշտախելու։
խոյեցիներ։ Հա։ Ինձ խաստը քեր խաստուխին դու նեխաստն է լավել դու։ Շուրքեր։ Լավաշ թխելուց հետո քանի դեռ թոնիրը չի հանգել, տղամարդիկ են գործի անցնում։ Գառը կա, ախորժակը կա, Գարեգինի պես արեստավարժ մորթողն էլ կա ու կա։ Կարմորթել հենց պես է, մադաղ հին գլխից եկել է։ Եղել է հենց, եղել է մորթելու համար։ Մադաղ իմաստը ո՞ն է, խոյ։ Ես որ չեմ համար դաժանքը, ում համար ինչը։ Պես եղնում ենք, ես սաղ կանքս պայտեմ է հազարադիչալ մորդածը կերնում, շոտ։ Մաշկել է հատուկ ձև ունի, չէ՞։ Դե, ամեն մեկը իրա ձևից մաշկ է։ Բայց թե իշքան որակով գործենս ենք անում, իսկ որակով կի ամեն։ Մի գարի ժամանակում եք մաշկել։ Եթե գրազեանի կարելի մի։ Ես տամակը հանեմ ձերով, միսը կերտեմ, տեսնեք իմ։ Մոտ 5 րոպե, ոչ ավել։ Ավելի շուտ կարելի է դաշ։ Ավտոն կարող ես դիմա։ Տոխո ինչ է, գրավով է դեվից ծենգի։ Եթե գրազով է, ուրիշ բան։ Մրցանակ կա։ Մրցանակ չկա է, ուղում։ Մրցանակը հեռուստատոսային եթե նա։ Դու ես տարել եմ տելես, վեզ դա։ Ամեն մեկն այս լուրջ գործում իր անելիքն ունի։ Հայտնի ֆիլմի հերոսների պես Գարեգինը մորթեց ու մաշկեց, Սուրենը մասնատեց, աղեց, կողքից էլ օգնողներ գտնվեցին ու գառը տաքուկ թոնիր մտավ։ Մերոնց նման ոչ ոք այս գործը ավելի լավ չի անի։ Մեր պապերից ենք սովորել, Էրգրի խորովուն է։ Ամեն ինչ թողեցին, մեր պապերը եկան թավշուտ, բայց թավշուտին բերեցին այնտեղի տեղանունները։ Մենք ունենք ապոցոր, Էրգրի հետ է կապված, մենք ունենք դուրան, Մշո դուրանի հետ է կապված, մենք ունենք ծովասար, տեղանունների մասին եմ խոսում, հեր, Մշո, մեր Էրգրի ծովասարի հետ է կապված։ Ու անընդհատ այդ անունները տալով երևի թե ինչով այդ կարոտը մի քիչ թեթևանում էր այդ մարդկանց մեջ։ Տղաք սերես տանք դուրան, դուրնի հող լավ հող է, դուրնի հող մզիչխապ է, մզի բերքի դա։ Ու իրոք դուրնի հողով, այդ նույն Մշո դուրնի հողով, որ նոր անունը բերել են մեր դուրանի վրա, մենք պատերազմի ժամանակ այս տարածաշրջանի բոլոր մարդկանց իրենք հացով ապահովել են։ Այդ գաղտական ժողովուրդը հայրենիքը թողած, հայրենիքի կարոտը սրդերում, եկեստեղ այս նախկին տեղապնակներին իրենք են հացով ապահովել։ Վեգան էստեղ մտածել են ինչքան մոտ, այնքան լավ, որովհետև միշտ իրանց հոգու, խորքու մտածել են, որ ինչքան մոտ, այնքան լավ, մի ճանապարհ բացվի, իրենք ժամ առաջ, վայրկյան առաջ հասնեն Էրգիր, հասնեն իրանց տանուտ տեղին, հասնեն իրանց օջախին, իրանց գերեզմանին։ Մեր պապերի կարորդը փոխանցվել է սերունդներին։ Այսօր ես հպարտորեն կարող եմ ասել, որ մեր սերունդները պահանջատեր են։ Պահանջատեր կմնան մինչև այնքան ժամանակ, մինչև հասնեն իրանց պապու Էրգրին, մինչև հասնեն իրանց պապու վատանին։ Այսպես մեր պապերից ժառանգեցինք, սովորեցինք ամեն բան, սովորեցինք հողու հայրենիք պաշտել, ավակներին հարգել, հյուր ընդունել, լավ, ամուր ընտանիք ստեղծել, մեծ ու փոքր ճանաչել։ Մեր ելենատատը գյուղի մեծերից է, իր պապենական, մի քիչ էլ նահապետական սովորույթներով, ավանդույթներով,
ու ոչ մի կերպ չի համակերպվում երիտասարդության ազատամտությանը։ Կես խարսեցին, կես Ալաշկերտից եկած, կես Թեղուտա եկած, տարբեր ազգի պատկանող մարդիկին, Բալաջան։ Մենք իմ հերանք ես Թեղուտա եկած, եկած էստեղ բնակելի վայր եղի, կանանչ, կագաչ, տեսել են եկե էստեղ բնակվեմ, մեր մենձերս ուրիշ բնավորության տեր ենք, ես ջայելներն էլ ուրիշ բնավորության տեր են, ցավը տանեմ, մեր հնոք մարդկանց չի համապատասխաններ ջայելությունները։ Այդ ձեր հների բնավորությունը միատ ինձ ասեք։ Իմ հների բնավորությունը հարկ եմ մարդկանց, մենձար եմ մարդկանց, հացով ջրով եղնեմ, դուրս բաց եղնի հույրերի համար, բա ինչ է, ոչ քսվել, ոչ պոգվել, ոչ ես, ոչ ինչ որ կամ ես եմ։ Ձեր սիրեց իսակադարություններ, մենք տարբերին կես մարդկանց իսակադարություններ, տարբերին, մենք հարգ հարսնի կենենք 10-12 տաղավարով, ամեն ինչ առանցին, իսկ ամեն ինչ խառնաշփոթ մի օրվա մեջ վերջացում բրզին ազատին։ Մեր ժամանակված տեսերից մի հատ, այսինքն մի ժամանակված տեսերից ամուսնանալ ջոգեր, հատուկը դուր ջոգեր, գլուխ լվալու ես իմ տերենդերսու, վարտևարու, տումկա բերելու, բարձութարդ առանցին էր, բայց հիմա չէ, էլ չկա այդ բանը, վերացրել բրդի ազատերը, անկախ ազատ աշխարհ է դարձել։ Մենք հնոքներս էլ մեր արմատներ են, կա մենք գիտենք դուրնես է, էրտիկնես է, հասկացար, մեր հնությունը մեր մոտ պաշտպանվել, մեզ թազեկներն ինչ չսի, աղջիկ ջան։ Մի բան լեվ տաս բան էր, մի բանով որ եղնի, այդիկ փարկ է կզանք, իրան ծերուկ են հիմա իմ սրդին հեշտ դուրս չի կա, հա, իրանց վերա բերմունք են, իմ սրդին հեշտ դուրս չի կա, աղջիկ ջան։ Մեր թավշուտի երիտասարդությանը դժվար է թխոսք ասել, հաստատ լավն են, իհարկե գուցե նրանց երազանքները այնքան էլ տատիկների սրտովը չէ, բայց դե կյանքն իրենն է թելադրում։ Օրինակ մեր Ժենյան, Սվետան ու Գոհարը թեև դեռ դպրոցական են, բայց իրենց երազանքն ունեն, որի ետևից հաստատ գնալու են։ Իմ երազանքը պարուհի դառնալն է։ Ինչ պարերի սիրում։ Դե փոփը։ Ամեն պարը հայկական։ Որոշել ես պարուհի դառնալ։ Կհասնես երազանքիդ, ինչ ես կարծում։ Ինձ թվում է, այո։ Հա, իսկ դու։ Ես ուզում եմ երկիշ դառնալ։ Երջույ։ Հա։ Ինչ եք սիրում ավելի շատ։ Արտասահմանյան և հայկական, մի քիչ հայկ։ Ես էլ եմ ուզում պարուհի դառնալ։ Հա։ Դու ինչ պարեր ես սիրում։ Հայկական։ Սիրում են իրենց գյուղն էլ, ընկերներին էլ, ու թեև մի քիչ ամաչկոտ են, բայց էլ ինչ թավշուտցի, որ չէ երգի։ Հոգիդ հայկական շեն են բռնկված, դուք ասում։ Այսպես է իմ թավշուտում, բոլորն են երգում, կամ գրեթե բոլորը։ Լավ, երգին ու երգելուն դեռ կանդրադառնանք, մեր մյուս ավանդույթների մասին էլ իմացեք, օրինակ հալվայի։ Հալվան մեր գյուղի հին ավանդույթներից է, ճաշատեսակներից։ Պատրաստում է տատիկս, տատիկից փոխանցվել է մայրիկից, Ռիմա ջան վերցրու, պատրաստի, հիմա վերցնում ենք մեր տնական յուղը, լցնում ենք թավայի մեջ, լավ բովում ենք, վերցնում ենք բաժակով ջուր, գոտ ջուր, մեջը լցնում ենք շաքարավազ, այդյուրը երբ որ բովում պրծնում ենք, նրա մեջ ավելացնում ենք այդ շաքարավազը, շաքարավազից պատրաստված ջուրը, ես ստանում ենք մեր ավանդական հալվան, շատ լավ ավանդույթներ կան, հինու եկած ավանդույթներ, ինչպիսի օրինակ ենք նոր տարվան, Սուրբ Ծնունդին, Սադիգին, Բարտեվարի, բոլոր տոները նշում է, արդեն պատրաստ է, Ռիմա ջան, թե
սոյս ճամինքում կնած, հանգար, լից կամաղաց, հա, հիտով, ույ, ապսենտեի, հորի մաճաց, Ամճապես տեղափոխում ենք ապսեի մեջ և ձևավորում ենք։ Հալվայի բույրը արդեն դուրս է եկել տնից ու տարածվել գյուղում, այնպես որ ոչ մի բան գյուղում թաքուն չես ուտի, պիտի հյուրասիրես, գնալ գալ լինի, դուրը տել միշտ բաց։ Մարինեն ու Գայանեն էլ դաշտից արդեն տուն են վերադառնում, նրանք էլ հաստատ հալվայի հոտն արդեն առել են։ Առավոտյան գնացինք դաշտ ղմի հավաքելու, համ տաբագելու համար, համ թթու դնելու, շատ համեղ բանջար է, սեզոն է, եթե հիմա չոգ տվենք, կանցնի, սեզոն է, էլ չենք կարող օգտվել։ Տարբեր տեղեր, տարբեր մարզերում, տարբեր անվանումներ ունի ղմին, այստեղ օրինակ ասում են գմուկ, բայց չգիտեմ, Շուշան էլ են ասում։ Ամեն մարդ չի ովքեր տա, էլի։ Հա։ Ազվադեպ։ Հա, հա, հա։ Ուղղակի որպես օգտակար բույս, եւ թթվի համար, եւ ու արժե, մսից որ շատ լավ է։ Այսօր դաշտերը օգտակար, հա, սաղ դրսից եկած է, այնքան։ Ու պատկերացրեք, որ հա, շատ հեռու տեղերից, նույնիսկ ստեղից գալիս են հավաքելու համար։ Երևի ստեղի բույս ավելի համեղ լինի, որովհետև ալպիական գոդի է կոչվում այս գոդին։ Հա։ Այդպես եւ ամեն ինչն է համեղ ստեղի, եւ միսը, եւ կաթը, սննդամթերքը, ամեն ինչը համեղ է։ Բարդ աշխատանք ենք կրում մենք, առավոտյան վաղ արթնանում, անասուններին դաշտ ենք ուղարկում, նորից տան հոգսերով, դրա հետ մեկտեղ, էլի մենք մեզ, հա, շատ վատ չենք զգում, ոչինչ, ապրում ենք, էլի։ Կանանցով հավաքվում եք իրար։ Այո, իհարկե, հավաքվում ենք, լավ հա։ Հավաքվում ենք, եւ առիթ լինում է, երկում ենք, նվագում ենք, մենք շատ ուրախ է անցնում այստեղ օրը մեր, մենք շատ, ես իմ չգիտեմ, երաշտասեր ենք, ստեղի ժողովուրդը ընդհանրապես լավ կյանքով ենք, ապրում, ուղղակի տանջանքն է մի քիչ շատ, էդ է, թե չէ, բան չէ, եթե հանդիպի ընենց, որ դուք ներկա լինեք այդ մեր խնջույքներին, կհավատաք, որ ես ճիշտ եմ ասում։ Հավատում ենք, բայց վատ չէ լինի մի քիչ էլ երգ լսել։ Գայանեի դաշնամուրն էլ հավանաբար ուրախացավ, խեղճը լարից ընկել էր։ Լավ, Գայանեին ու նրա դստերը Ամալիային լսենք։ Հավատացիք, որ մերոնք գիտեն ուրախ ապրելու գաղտնիքը, որտեղ դժվարություն չկա, դրանք հաղթահարելու ձևերն էլ պիտի իմանաս, թե չէ լացով բողոքով ապրել կլինի, երևի հենց այս լավատեսությունն է, որ գյուղս ապրում է ու դեռ ավելի լավ պիտի ապրի, ասենք ի վերուս ստացած այս հրաշք բնության մեջ, ինչպես վատ ապրես։ Շատ մեծ չէ իմ թավշուտը, թեև վարչական տարածքը 1118 հեկտար է, բայց ընդամենը 60-ն է հատկացված բնակավայրին, ուր 436 մարդ է ապրում։ Հյուսիսային գոտի է մեզ բաժին ընկել խիստ ձմեռներով, Շիրակի մարզ, Աշոտսկի տարածաշրջան։ Հարուստ բուսականություն ցավոք չկա, փոխարենը արոտավայրերն են շատ, անասնապահությունն է զարգացած։ Ջրային տարածքներից հաստատ չենք խեղճանում, գիժ գետի ափին է գյուղը։
Խոստացել են մոտ ապագայում նաև գազաֆիկացնել։ Իսկ առայժմ աթարն է մեր ջերուսման հիմնական աղբյուրը, որով ողջ ծմեր և բնակարաններն ենք տաքացնում և ճաշ պատրաստում և հաց թխում, ինչպես մեր պապերը։ Եվ այսպես էլ ապրում ենք։ Նաև ասեմ, որ մեր գյուղից գրեթե մարդ չի պակասել։ Ավելին, լավ, կարգին երիտասարդություն ունենք։ Բա այսպեսի ոգի ունեցողը գյուղը կլքի։ Ես կարծում եմ, ով հայրենասերը, ով երգրի կարոտը զգում է, երբեք այստեղ հայրենիքը չի թողնի, իր գյուղը չի թողնի, ու չի լքի ու կնա ուրիշ երբ արդերգիր չեն ասնի։ Այսպես է մտածում Սերոբի թոր Սուրենը, այսպես է մեծացնում իր Սերոբ որդուն։ Անձնական օրինակով, խոսքով, բայց եւ այնպես այն, ինչը խոսքով չի ասվի, երգով կասվի, ու փշաքաղվելու աստիճան կհուզի։ Կգնա, կհասնի ամպերին, կխառնվի սարերի հովին, գետակի քչքչոցին, ու հավքի թևով կանցնի սահմանից անդին, կմիահյուսվի մեր պապոնց ձայնին, ու կարձագանքվի մեր բարձր ու կանաչ լեռներում, իմ շեն ու ամուր թավշոտը։ Ջերուտ լերան լերը կադարին, վարսալացիր սգարզիվ, թե վերած բաց լայնը թե վերած քով հետայուն հովարա, թե վերած բաց լայնը թե վերած